Հերարցակմամբ կադրեր ենք ստանում գազայի հատվածից, կադրում պարբերաբար պայթյուններ են երևում, 6-րդ օրն է թանձր ծխի տակ է գազան։ Կենսական նշանակության կարևոր պաշարժներ ներառյալ վառելիք, սնունդ ու ջուր պետք է հասցնել գազա, X-ի իրեջում գրել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, նրա խոսքով ՄԱԿ-ին մարդասիրական արագ և անարգել մուտք է պետք։ Ինչպես գիտեք, գազայի հատվածի ավելի քան 2 միլիոն բնակչության մեծ մասը էլեկտրականություն և ջուր չունի, միակ էլեկտրակայանը, որ օրեր շարունակ ընդհատումներով էր աշխատում, Երևանի չի գործում վառելիքի բացակայության պատճառով։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը Իսրայելը ժամանել։ Ռոյթերսը գրում է, որ պետքարտուղարը պետք է հանդիպի Իսրայելի բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, քննարկելու ամերիկյան ռազմական աջակցության հարցը։ Ես գնում եմ շատ պարզ և հստակ ուղերձով, Միացյալ Նահանգները Իսրայելի թիկունքին է, լրագրողներին ասել է Բլինքենը։ Իրենց համերաշխությունը Գազային են հայտնել Արաբական լիգայի երկրները։ Գլխավոր քարտուղար Ահմադ Աբուլգեյթը Իսրայելի գործողությունները կոտորած է որակել ու դատապարտել դրանք։ Գազան պաշարված է, ասել է Մարոկկոյի արտաքին գործերի նախարարը։ Հարյուրավոր մարդիկ սպանվել են, հազարավորները վիրավորվել, ավելի քան 170 000 մարդ փախել է երկրից։ Գազայի տարածքն ամբողջական պաշարել են, անջատել են ջուրը, արգելել են, որ սննդամթերք, վառելիք և նույնիսկ դեղորայք մտնի այստեղ։